Բարև հարգելի հեռուստադիտող, առողջություն եւ գեղեցկություն հաղորդաշար, այսօր անդրադառնալու է սրտային տարբեր խնդիրներին, որոնք ինչպես եւ շատ այլ հիվանդություններ հատկապես մեծ սրվածություն են ձեռք բերում գարնան ամիսներին, եւ հիմա դրա համար շատ ակտիվ, շատ պիկային ժամանակահատված է, այդ պատճառով էլ սրտաբանները ասես չեն հասցնում իրենց գործը կատարել, պետք է այս առումով տալ ճիշտ ինֆորմացիա հեռուստադիտողին, սրտային շատ հիվանդություններ հնարավոր է կանխարգելել ճիշտ ինֆորմացիա իմանալու դեպքում, ինչպես նաեւ ինչպիսի մոտեցում է ցուցաբերվում այս կամ այն խնդրի, ցավի եւ նոպաների դեպքում, այս ամենը պետք է տարբերակել, որպեսզի ճիշտ կողմնորոշվել, երբ եւ ինչպես դիմել բժշկի։ Ես սրտային տարբեր խնդիրների շուրջ զրուցելու եմ հրավիրել Միքայելյան վիրաբուժության ինստիտուտի, ինչպես նաեւ Էրեբունի բժշկական կենտրոնի բժիշկ սրտաբան Լիլիթ Սերոփյանին, բարև Լիլիթ։ Բարև ձեզ։ Այսքան երիտասարդ եւ կարծում եմ բավականին շատ փորձառու, նաեւ այո, ձեր փորձից ելնելով, արդյոք ճիշտ այս տենդենսը, որ սրտային հիվանդությունները հատկապես ավելի նկատելի են լինում գարնան ամիսներին, եթե այո, ապա ինչով է դա պայմանավորված։ Իրականում այո, դիմելիությունը ավելի շատ է լինում գարնան ամիսներին, հիմնականում եղանակային պայմանների փոփոխություններով է պայմանավորված լինում, որ զարկերակային ճնշման կամ սրտի շեմի հիվանդություն ունեցող հիվանդները սկսում են ավելի շատ գանգատներ ունենալ կամ գանգատները ուղղակի սրվում են, հա, նախկինում եղած գանգատները։ Դրանով իսկ պայմանավորված բացի նաև սրտային հիվանդություններ ունեցող հիվանդների մոտ նաև շատ հաճախ դիմում են մեզ ոչ սրտային գանգատներով, որը շատ կարևոր է տարբերակելը առաջնայինը, հա, այսինքն շատ հաճախ կարող են ծակոցներ, հա, նշել դիսկոմֆորտ կրծքավանդակում դիմելիս, մեզ համար երևի ամենակարևորը առաջնային հասկանալ, արդյոք դրանք սրտային գանգատներ են թե ոչ, որովհետև գանգատները կարող են նմանվել եւ մեզ համար ամենակարևորը առաջնային փուլում տարբերակել եւ հասկանալ ճիշտ է դիմելիությունը, եթե չէ խորհուրդ տալ այլ մասնագետների։ Հետաքրքիր է, սրտի շրջանում ծակոցի դեպքում ուրիշ ինչ մասնագետի մոտ կարող է անհրաժեշտություն առաջանալ դիմել։ Տեսեք, ծակոցները կարող են պայմանավորված լինել ինչպես ոսկրամկանային համակարգի խնդիրների հետ, այնպես էլ նյարդային բնույթ կրեն, հա, ծխողների մոտ օրինակ կարող է այս սեզոնին գարնանը սրացումներ լինել, եթե բրոնխիտներ ունեն, շատ հաճախ իրենք կրծքավանդակում դիսկոմֆորտ, ծակոցներ, շնչառության հետ կապված են դրանք։ Խափուսիկ այսպիսի ցավեր այո կարող են դրա համար շատ կարևոր է ուշադրություն դարձնել, արդյոք ծակոցները լինում են շնչառական շարժումների հետ կապ ունի որևէ, կամ շարժումների հետ կապ ունի թե ոչ, եթե շարժումների հետ կապ ունի եւ շնչառության հետ սրվում է, դա քիչ հավանական է, որ կարող է սրտային ցավեր լինել։ Եթե պայմանավորված է օրինակ զարկերակային ճնշման տատանման հետ, դա կարող է մի փոքր ավելի անհանգստացնող մեզ լինել, եւ եթե ցավի բնույթը շարժումներից չի փոփոխվում, նորից մեզ կարող է անհանգստություն պատճառել, այսինքն մտածել տալ, որ դա սրտային կարող է ցավ լինել։ Շատ հաճախ ցավերը կարող են լինել էպիգաստրալ շրջանում, հետկործոսկրային շրջանում, որը ելի շփոթեցնող է լինում, եւ այս դեպքում մենք հարցու փորձ անելիս, անամնես հավաքելիս ճշտում ենք, արդյոք ունեն ստամոքսաղիքային տրակտի հիվանդություն, նախկին ունեցել են նման խնդիրներ, որպեսզի նույնպես էլի չշփոթենք սրտային ցավերի հետ։ Այո, դա էի ուզում հարցնել, Լիլիթ, այնքան այնպիսի ցավեր, որոնք ինչպես ենք ասում, այո, սրտի շրջանում դուք նշեցիք ցավերը, ցակոցները կարող են հուշել այլ օրգան համակարգերի կամ խաթարումների մասին, իսկ այն ցավեր, որոնք թեպետ սրտի հատվածում չեն, բայց պետք է դրանց ուշադրություն դարձնել եւ դրանք հենց սրտի հետ են կապված։ Այո, տեսեք, էպիգաստրալ ցավերը շատ հաճախ սրտամկանի ստորինպատի ինֆակտների դեպքում կարող են խափուսիկ լինել, ոչ տիպիկ բնույթի ցավեր, այսինքն էպիգաստրալ շրջանում են սկսվում եւ հաճախ գանգատները լինում են, որ ասում են ստամոքսի շրջանում ցավ ունենք, հա, հիվանդը այդպես է նշում։ Մենք բայց պետք է ուշադրություն դարձնենք, եթե անամնեզում ունի սրտային խնդիրներ կամ ռիսկի գործոններ, հիպերխոլեստերինեմիա, շաքարային դիաբետ, ճնշման խնդիրներ, կարևոր է ստուգելը, հա, ունենք արդյոք սրտի խնդիր, թե ոչ, դա իհարկե ինչպես արվում, ցավերը սկսվելուց առնվազն 3 ժամ անց մենք անում ենք տրապանինի քննություն, որը բիոմարկեր է, որը մեզ ցույց է տալիս, արդյոք ունենք սրտային սուր խնդիր, թե ոչ։ Այս դեպքում առաջինը երևի թե մարդիկ դիմում են գաստրոէնտերոլոգի, հետո նոր, այո, սրտաբանի։ Շատ հաճախ լինում է, որ շփոթեցնող է լինում, այո, դիմում են գաստրոէնտերոլոգի, կարող է EKG քննություն արվի եւ տեսնեն, որ ունեն խնդիր, EKG փոփոխություններ եւ արդեն ուղղորդում են սրտաբաններին։ Այս դեպքում պետք է բժիշկներն էլ ուղղորդեն ճիշտ հիվանդին, իհարկե։ Կան խնդիրներ, որոնք այսպես անցողիկ են, զուտ գարնանը բնորոշ, եւ կան խնդիրներ, որոնք հուշում են ավելի վատ հետևանքների մասին։
տեսեք, անցողիկ շատ հաճախ, օրինակ կանանց դեպքում դիմում են այդ ծակոցների համար, որոնք ավելի շատ նյարդային համակարգի հետ կապված են, այսինքն նևրոզների հետ կարող են, կամ ստրեսերից ինդուկցված ցավեր կարող են լինել, եւ գարնան իրականում այո շատ ավելի շատ ադիմելություն են լինում, կարծում եմ երևի ձմռան այդ փակ միջավայրում աշխատել ընթաց եղանակային նաեւ փոփոխություններ, այլ եղանակը տրամադրում է, որ գարնանը արդեն սկսում են ծակոցներ, սրտխփոցներ, հա, ինչպես իրանք են ասում, իսկ շնչահեղձություն ինչպես ուղեկցվում է, կարող է լինել, բայց հեշտ է տարբերակելը, որովհետև եթե էմոցիոնալ ստրեսով է պայմանավորված, նշում են, որ մի փոքր լարումից, գերլարումից հետո սկսվում է գանգատները, հա, եթե անգամ եկակի է խոսրտագրություն է անցնում եւ այլ հետազոտություններ, որևէ շեղում չի հայտնաբերվում, եւ հիմնական նյարդաբաններին են ուղարտում նման հիմնեն։ Այստեղ մենք կարող ենք որպես վնասակար գործոնների ազդեցություն այս երևույթներին, այս ախտանիշներին վերագրել ծխելուն, ալկոհոլի չարաշահմանը, թե դրանք ամենևին կապ չունեն։ Չէ, շատ կապ ունեն ու նպաստող են, տղամարդկանց դեպքում էլ իհարկե ծխելը, ալկոհոլի չարաշահմանը, նաև ճարպոտ սնունդ ընդունելը, հիպոդինամիան, այսինքն ոչ ակտիվ կենսակերպ վարելը նույնպես նպաստում է տվյալ հիվանդությունների, իսկ սրտային հիվանդությունների զարգացմանը, դրա համար շատ կարևոր է հետևել առողջ ապրելակերպին, հնարավորինս գոնե եթե չենք կարողանում մարմնամարզություններ անել կամ սպորտզալ հաճախել, գոնե քայլել, հա, օրական գոնե 8-10 հազար քայլք պետք է անենք, նախկինում 3-5 հազարն էր, հիմա չգիտես ինչու, այո, բժիշկները այդ քայլերի թիվը կրկնապատկել են։ Լիլի, թե տակրքիչ փաստ վերջերս ընթերցեցի, որ մշտապես դիետաներ պահող աղջիկների մոտ սրտի էլեկտրասրտագրություն կատարելիս այդ պատկերը երևում է, ես չգիտեմ այնտեղ ինչ չափանիշներ է երևում, բայց սրտի զարկերի դանդաղում եւ այլն, այսինքն դրանից արդեն կարելի է ենթադրել, որ ընդակարգ, ասես, ամբողջական կամ բազմազան չէ։ Այդպես է, թե ոչ։ Այո, այդպիսի դեպքեր են ունենում, շատ հաճախ, այո, եկակ եւ կարող ենք փոփոխություններ ունենալ, որ ինչ պայմանավորված է լինում էլեկտրոլիտային դիսբալանսով, այսինքն շատ հաճախ, երբ որ հրաժարվում են ածխաջրերից կամ շատ սպիտակուցային դիետաներ են ընդունում կամ հեղուկի սահմանափակում է լինում, հա, այդ դեպքում մենք ունենում ենք եւ սպիտակուցային բալանսի խախտում եւ էլեկտրոլիտային դիսբալանս է լինում, որը կարող ենք մեկ եկակեով փոփոխություններ տեսնել, հա։ Իհարկե այս դեպքում էլի մեզ օգնելու է գալիս անամնեզը, հիվանդի ցավակած ճիշտ անամնեզի դեպքում կարող ենք արդեն ուղղորդվել ու հասնել։ Այսա ճիշտ նշեցի, ճիշտ անամնեզի դեպքում, որովհետև շատերը ասես չգիտեն էլ իրենց խնդիրների մասին, այո, այսպես է ստացվում կյանքի բերումով։ Շատ հաճախ պետք է մի փոքր ավելի մանրամասը, մի փոքր ավելի երկար զրուցել հիվանդի հետ, որպեսզի խնդիրները հասկանանք, որտեղ նաև կարող են թաքցնել։ Հիվանդները ունեն այդպիսի կոպիտ ասած սովորություններ, որ անգամ բժշկի գնալուց իրենք շատ դեպքում ոչ ամբողջական են ներկայացնում պատմությունը, հա, այսինքն անհարմար են զգում ներկայացնել այդ քան շատ խնդիրը, մտածում են, որ այո, շատ պետք չի էլի մանրամասնել խնդիրները, հասկանալի է։ Կամ պրոֆիլակտիկ հայլեր, որոնք մեզ կօգնեն սրտի առաջին այս ախտանիշները հասկանալուն պես ավելի կանխարգելել այս ամենը եւ կանխել իհարկե սրտային լուրջ հիվանդությունների առաջացումը։ Պրոֆիլակտիկ դե իհարկե առողջ ապրելակերպն է, իսկ արդեն իսկ հիվանդություններ ունեցող հիվանդների դեպքում, օրինակ զարկերակային հիպերտենզիայի հիվանդների դեպքում խորհրդատրվում ինքնուրույն դեղորայքի փոփոխություններ չկատարել, գանգատների սրացման դեպքում, կրիզերի դեպքում դիմել բժշկի ոչ թե ինքնաբուժությամբ զբաղվել, շատ հաճախ լինում են դեպքեր, երբ որ հիվանդները ինքնուրույն որոշում են դադարեցնել կամ այլ դեղ խմել, կամ լսում են, որ ինչ որ մեկը մեկ այլ դեղորայք օգտագործել, որը ավելի արդյունավետ է եղել, եւ նույն ուղիով են փորձում գնալ, խորհուրդ ենք տալիս նման բաներ չանել առանց բժշկի հետ, որովհետեւ յուրաքանչյուրի մոտ անհատական է, տվյալները նշեն թե ինչու։ Անհատական ամոտեցում է դեղորայքի եւ ճիշտա բժշկի հետ խորհրդակցելով նման փոփոխությունները անելը։ Գարնանը նաև շատ են սրանում սրտային անբավարարությամբ հիվանդների գանգատները եւ դիմելիություն նույնպես բարձրանում է, այս դեպքում հոսպիտալիզացիաների քանակն է ցավոք սրտի ավելանումը, որովհետեւ նման հիվանդությունների դեպքում տնային պայմաններով բուժումը շատ հաճախ ոչ այնքան արդյունավետ է լինում։ Լիլիթ, կնշեք այս գանգատները անտեսելուց ինչ կարող է լինել։ Տեսեք, եթե սրտի իշեմիկ հիվանդության մասին է խոսքը գնում եւ եթե ունենք ըստ հավանդակում դիսկոմֆորտ ցավեր, դա կարող է նշան լինել սրտամկանի ինֆարկտի, հա, որի դեպքում իհարկե անհապաղ բուժօգնությունը անհրաժեշտ եւ ախտորոշում։ Ամեն դեպքում ճիշտը բժշկին դիմելն է, որպեսզի հասկանանք արդյոք ունենք լուրջ խնդիր թե ոչ։
Շատ լավ, եւ որ սրտային խնդիրների դեպքում կարող է հեռուստադիտողը ձեզ դիմել, դա էլ նշեք, բացի այն, որ առօրյա այսպես ցած ցկոսներ, վատ տհաճ զգացողություն սրտի շրջանում, ծանրության զգացում, ինչպես նշեցինք, շնչահեղձություն եւ այլն, այ որ հիվանդությունների առկայության դեպքում նաեւ կարելի է ձեզ դիմել, մի քանիսը դրանցից, որոնք առավել տարածված են մեր հանրության շրջանում, կխնդրեի թվարկեք։ Տեսեք, առիթմիաների համար սրտի իշեմիկ հիվանդության դրսևորումների դեպքում սրտային անբավարարության դեպքում զարկերակային հիպերտենզիան ունենք, նաև սրտի բնածի նարատներ կամ ձերկբերովի փականային խնդիրներ, հա, այդ բոլորի դեպքում լինում են սրտաբանի հսկողության տակ եւ անհրաժեշտ է լինում դեղորայքային բուժում ու հսկողություն։ Այսինքն բոլոր այդ խնդիրները, որոնք վիրահատական միջամտության մասին չենք խոսում, այո, ոչ վիրահատական, դինամիկ հսկողության դեպքում անհրաժեշտություն ունի։ Շնորհակալ եմ։ Ես մեր հեռուստադիտողին կհորդորեմ գրանցել հեռախոսահամարը, որով կարող եք կապ հաստատել բժշկուհու հետ։ Նշեմ, որ գարնանային շրջանում այո սրտային հիվանդությունները բավականին լայն տարածում ունեն եւ դրանք հարկ է ժամանակին կանխարգելել, եւ սրտի շրջանում տարատեսակ ցավերը, ծանրության զգացողությունը, ասես շնչահեղձ լինելը պարբերաբար այսպես զգալ այդ ծակոցները, հենց խոսում են նրա մասին, որ խնդիր կա։ Դուք կարող եք դիմել Միքայելյան վիրաբուժության ինստիտուտ կամ Էրեբունի բժշկական կենտրոն։ Սրտաբան Լիլիթ Սերոփյանը սիրով կընդունի ձեզ եւ իհարկե նախանշի այն քայլերը, որոնք միտված են ավելի թեթևացնելու եւ կանխարգելելու սրտային տարբեր հիվանդությունները։ Այսքան այսօրվա համար, հետևեք ձեր առողջության յուրաքանչյուր փոփոխությանը եւ մի անտեսեք դրանք, մի թողեք վաղվան։ Եղեք առողջ, մենք կհանդիպենք։